Բարև ձեզ Արգելի ռադիո լուսողներ եւ ռադիո դիտողներ։ Ներատվական ռադիոյի եթերում Կիսալուսնի ماہрамուտն է։ Ծաղարում աշխատում են Միշին Արևելյան Օսմանյան Սիրությունների կենտրոնի տնորեն Տիրան Օխմագեվյանը, որ հաղորդման հեղինակն եմ ես Լիլիթ Հարությունյանն եմ։ Բարև ձեզ, պարոն Օխմագեվյան։ Բարև ձեզ։ Պարոն Օխմագեվյան, մենք նախորդ հաղորդման անդրադարձանք Դերսի Միհայերին։ Եվ արդար չեր լինի, եթե այս հաղորդմանը չանդրադառնանք համշենին եւ համշենահայերին։ Եվ ակնհայտ մի բան, որը տարբերում է առանձնացնում է դերսի մի հայերին եւ համշենի հայերին, որքանով որ ես գիտեմ, այն որ թեպե դերսի մի հայերը քիչ պահպան են պահպանել հայկականությունը եւ հայերեն չեն խոսում բայց ընդունում են որ հայեն իրենց ցաքում են ընդունում իսկ համշենի դեպքում թեպետ փակ կանքով են ապրում հեկականությունը կարողացել են պահել բա, բարբարը պահպանել բար են բայց համշենիներ կարծեք թե խնդիր ունեն ընդունելու իրենց ցաքումը այդպես է ինչու է այս հիմնականում այդպես է شناس պետք է ասեմ որ դերսիմցիների մոտ էլ ոչ բոլորն են ընդունում, սակայն մեծ մասը ընդունում է եւ հպարտությամբ են խոսում դրա մասին։ Իմիջած դերսիմը երևի միակ տարածքն է Թուրքիայում, որտեղ հայ լինելը vatpan չէ, հայ լինելը ամոթpan չէ, վզին խաչքը բաց փողոցներով քայլելը vatpan չէ ու ընդհանրակը դուք ոչ թե հակագրանք եք ստանում, ընդհանրակը համագրանք եք ստանում դա ժողովրդի կողմից համշինը մի քիչ տարբեր է այն առումով որ համշինցիները initial-ից դարձ դերսին, ներսինցերի համեմատ ավելի քիչ են խառնված եւ կարելի ասել որ ընդհանրապես զուծը չեն խառնված քանի որ իրենք փակ համայնքներով փակ գյուղերի մեջ իրենք իրար մեջ աբրած են ու դրսի հետ հարաբերություն չունեցած դուրս աղջիկ են դված առած կան իոր իրեն չրջաբաթում եղել են լազեր նայ բոշաններ եւ այն որոնց այդ շատ էլ լավ հարաբերություններ չեն ունեցած համշենցի համշենցի ասելով իհարկե պետք է նկատի ունենանք որ նրանք երկու mass-ի են բաժանում հիմնականում այսօր բա մուսլմանացած Թուրքիամ աբրող համշինցիներ երկու մաս են բաժանում արևելյան համշինցիներ եւ արևմտեան համշինցիներ արևելյան համշինցիները հոփա համշինցիներն գոչումնեւ արևմտեան համշինցիները ռիզե համշինցիներ կամ իսկական համշինցիներ բաշամ իմչինցի իսկական համշինի տարածքը այդ արևմտեան համշենն է այսինքն ռիզեի տարածքում ռիզակա գիտարածքում ճամլը հեմշին, հեմշինգոչվաց այդ տարածքը որտեղ հայերը գնացել բնակվել են ժամանակին 100 ամյակներ առաջ։ Իհարկե այս ամենի ինչ մասին դոկ նաև շատ լավ մասնակետ ունեք։ Այստեղ Հայագետ Համշնագետ Սերգե Վարդանյանը։ Այո, Համշնագետ Սերգե Վարդանյանը Իրանից իհարկե ինչ-որ բաներ լսած կննեք դրա մասին, դրա համար ես շատ չեմ ուզում այդ խնդրին անդրադառնալ։ Ա խնդիր այն է որ մուսլմանացման Ալիկը սկսեց այն ժամանակ երբ որ համշինցիկ բոլորովին համշինի տարածկում էին աբրում այսինքն ռիզեի էի տարածկում էին աբրում եւ գոհոպա համշինցիները գոյացան այն պատճառով որ այն մարդկանցից որոնք ճուզեցին ընտունել մահմեդականությունը իհարկե ոչ բոլորն էլ չին ուզում ընդունենin սակայն մի մասին ճնշեցին ու մահմեդականությունը ընդունել դվին գոտորացներովի միջայլոց մի մասը փախավ ուղագի թողեցին իրենց տուն դեհ հայերենիկ փախան դեպի արևելք ար, գնացին եւ նրանք կազմեցին այս խոփահամշինցիները այս խոմպը քանի որ նրան հետո հենց այայում այդ ալիքը մուսուլմանացման ալիքը հասավ նաեւ իրենց եւ իրենք էլ շատ մեծ գներ վճարելով իհարկե մի մասը ընդ, ընդունեց մամուլսելմանությունը մի մասը չընդունեց իմիջայլոց արևմտյան համշնումել այդպես էլ այնու ամենայնի մնացին ինչ որ մարդիկ որոնք որբես հայ քրիստոնեա մնացին Ա, հետո նրանք էլ մամուլսելմանացան իհարկե սակայն քանի սա որ արևմտյան համշինցիկ ավելի շուտեն մուսլմանացվել, այսինքն մոտավորապես 400 տարի առաջ, նրանք արդեն ժամանակի ընթացքում կամած կամած կորցրեցին իրենց հայկական դիմագիծը սովորությունները եւ լեզուն հիմնականում։ Հարեւմտյան համշինցիկ հիմնականում կորցրած են լեզուն։ Այո, բարեր կան, որ օկտագորցում են հայերեն բարեր կան, որ օկտագորցում են իրենք, սակայն լեզուն չեն պահպանਾਇաց։ Իսկ քանի որ հոփա համշինցիկ ավելի ուշ մուսլմանացան։ Իրանք այս վերջին 200 տարվա մեջ պահպանեցին իրենց ազոն, հատկապես Արաբաճարը նաև իրենց քրիստոնեայ հայրկային, նրանցից շփվում են յարգեն նաև հայերեն։ Համչինցիները գայում էլ բայց darber բաճարներով ոչ միայն այս մուսուլման-կրիստոնյա խնդիրների հետ կապված, այլ նաև դന്തեսական բաճարներով, որովհետև շատ դժվար է ընդ այդ կյանքը, արդագախտում էին։ Արդագախ արդագ, Ա, արդագ գարտելու իրենց տարածքներից մեկը հիմնականում ավելի Ստամբուլի մոտ արևելի արևմուտք գտնվող մի տարածք է Ադապազարը եւ այն այդ կողմերը որտեղ նաեւ հայերքային իրենք Իմիչայլոց քիմնեցին այդպես հայկական գյուղեր մուսուլմանացած համշինցիներն էլ եկան այնտեղ իրենք էլ գյուղեր հիմնեցին եւ իրար մեջ հaireն էին խոսում Իմիչայլոց մինչեւ վերջին մինչ ժամանակներս հիմա արդեն ոնց է վիճակը ես չգիտեմ ինձ թվում է ոչ մեկն է չգիտե э, դա ոบาง sorts-ը ու չուսնասիրված խնդիր է։ Իրանք նաև արդագախտում էին Ռուսաստան, հատկապես աշխատելու համար էին գնում Ռուսաստան, եւ ինչ որ մասնակցություններ էին ձեռք բերում, գալիս էին Թուրքիայում աշխատում եւ նաեւ փող էին վերցում, ու, ու, սկս, ու սկսել էին հարստանալ եւ իրենց գյուղերում շատ լավ մեծ սինոն տանկ դներ կարողցել երկհարգանի փայտից սկառուցված ես տեսնեմ այդ տները իսկապես որտեսա տիրոջը ասցի որ բայց սա հասարակ տուն չէ սա հարուստի տուն է ասած այո մեր նախնիներ ռուսաստանում աշխատել են եւ ուղտերի караванներով փող են վերել ոսկի են վերել այտենց ու այդ փողը նաեւ ներդրել են տունեն կարցել եւ այն մնացած գյանկը լավ այն ապրել փանուկ մագազին եկեք ամրագրենք արևմտյան եւ արևելյան համշենցիների, հա, տարբերությունը փաստորեն հիմնական լեզվական է, այսինքն արևմտյան արևմտյան հատվածում ապրող համշենցիները չեն պահպանել, vat են պահպանել արևելյան հատվածում, կարողացել են փոքրի շատը պահպանել եւ բարբարը կենսական է ոչ իհա մինչև 15 նաև գարգային քրիստոնյա հայեր քրիստոնյա համշինցիներ ինչպես ասացին նրանց հետ շփվում էին եւ այո իրենց բարբարը բախանաց են այսօր սակայն իհարկե այսօր մի քիչ խնդիրը փոխված է իրենք առաջ ապրում էին բարձր դիրքերում ներերում ծովափի հետ շատ կորչ ունեին իրենք որովհետեւ ծովափում առաջជា իրեն լազերն էին եւ լազերային թարաբերությունները լավ չեր եւ ահա քի մեծ խնդիրներ է լինում եթե ինչ որ մի ամջինցին իճնում էր լազերի մեջ ու գրիվ ղալմաղալ դեվան եւ ինձ ամջինցիները իրենք ասել են որ ով իճնում էր ականջը կտրում էին հետ էին ուղարկում ասում էին եւ իր ամբողջ ապրանքը թափում էին փճացնում էին հետակայուն բայց կամած կամած սկսեցին ինչն են հատկապես այս հարաբեդական շրջանում կամած կամած եւ սկսեցին լազերին ջանշալ իրենք։ Եվ լազերը ակասեցին այդ տարած տարածքում, այսօր սենց ոնց ասեմ, ոչ vad-ը, ոչ, ոչ լավ է այդ հարաբերությունը, սենց փոփոխական է, սակայն էլի լազերը չեն խառնում, անջան, սակայն, քանի որ իրենք արդեն ծովապիչանս skսեցին խառնվել ուրիշների հետ եւ այլն, եւ հիմնականում երդասարցությունը գնում է մեծ քանակներ ուսանելու հատկապես համասարան են գնում։ Եվ դա արդեն մեջ կճարտեց այսօր այսօր համշենցների հատկապես արևելյան համշենցների որովհետեւ գնում են համասարան եւ այնտեղ ասենք սիրա արվում են եւ այլն ամուսնանում են Թուրքի հետ, Կուրդի հետ եւ այլն ու խարը ընտանիկներ են ձևավորվում։ են, այն ինչ որ ոչ վերջին ժամանակներից ինձ ոչ վերջին տասնամյակներից կույտություն չուներ, տանաբժշկություն չուներ այսօր արդեն միննականում այդպես են ամուսնությունները եւ այդ ամուսնություններից երեխաները են ծնվում, որոնք կես համշեցի են եւ հիմա նայու լեզի լեզվի պաշտպանման է խնդիր կա, երդասարտները, երեխաները այդևս հայրենին շատ չեն դիտաբանում, ինչի որովհետեւ նաեւ դպրոցներ կա, pedakan դպրոցներ են գնում, եւ այդ pedagakan դպրոցներում ավելի որբես թուրքերեն իրենք մեծանում, ոչ համշինցի, լեզունը լիարգե թուրքերեն է դառնում, քանի որ իրենք նաև արևտուրի եւ այլն մեջ են մտած եւ ի միջալուս ասեմ իրենց հիմնական նոր արհեստը բանը բեռնատարի վառորդն է։ Ամեն մեկը իր ոչխարները վաճարեց այդ ոչխարների փողով իրենք ոչխարային բուծում։ բուծ, բուծ, այդ ոչխարների փողով ամեն մեկը մի հատ գ, բան արավ, Բեռնադար արավ եւ նաեւ միջազգային բաներն ապեր Բեռնափոխադրություն ու իմ ինչայլոց Հայաստան ეგող Բեռնադարների մի զգալի mass-ի վարորդները, նաեւ համշինցիներն են եւ դերերը համշինցինեն ֆիրմաներն են, են համշինցիները, որոնք իար դե նաեւ շատ լավ հայերեն գիտեն դարաբելությունի մասներ նկատմամբ, Հայաստանում կան այդպիսի մարտիկ, որ այստեղ ֆիրմային հիմնած եւ Բեռնափոխադրություն են իրականացնում։ Առանց խմագրի, ես աներբ նշեցի կնորմիտումի նորմիտումը, որի հետ ասարները համասաններ են գնում, ամուսնանում են турք, դուրկ, турքերի հետ, իսկ ոչ այդ եղել է այն սկզբունքը, որ փակ համայնք է եղել ամուսնությունները մի միас միջև եւ այդ պիսով կարողացին պահպանել իրենց էթնիկ ծագումը, բայց համշենցների բռնի մահմեդականացումը 10 8-րդ դարի վերջ, 19-րդ դարի սկիզբ՝ դա ունեցավ եւ ինչ օրս մնakanabar շարունակվում է եւ հետագրկիր է որ ոչ միայն բռնի ձևով էին մահմեդականացնում, այլ օրենք ոսմանյան կայսրությունը շատ լավ մտածել էր հարկային քաղաքականությամբ, նաեւ ուցացնելու քաղաքականություն, որովհետեւ եթե թուրք ես, գլխա հարկը բավական բարձր էր եւ մնakanabar մարդիկ չէին կարողանալ ու այդ հարկերի տակից դուրս գալ, հա ունեն ցուված ինքնավար մասում եւ բնականաբար ընդնում էին մերժում էին իրենց ինքնությունը եւ որոշում որ Թուրքիա որպեսի ազատվեն այդ հարքերից։ Եվ երբ հիմա նշեցիք որ ամուսնանում են Թուրքերի հետ, դպրոցներում Թուրքեր են սովորում եւ ավելի հարմար է կանքը Թուրք քաղաքացի համար, ես հասկանում եմ որ այդ քաղաքականությունը ոչ օրս փաստույտն շարունակում է Թուրքիան հարմար պայմաններ ստեղծել, չէ, ավելի ճիշտ ան համար պայմաններ ստեղծել ոչ турքերի համար, որเปզի ցանկությունը մեծանա турք լինելու։ Այո, դա միշտ է լղելը։ Սակայն այդտեղ մեն ճշտում անեմ, ինչպես ասացի, երկու ալիք եղած բանը, մուսուլմանացման, դուք խոսեցիք երկրորդ ալիքի մասին։ Երկրորդ ալիքի մասին։ Շատ։ Իսկ առաջին ալիքը մոտավորապես 200 տարի ավելի շուտ 17-րդ դարում է կատարվել։ Այո, այդ բանը կարի արեք, բայց դա միայն համչինցների համար չէր, ամբողջ Օսմանյան գաստրուտիոնում ապրող քրիստոնյաները եւ հատկապես հայերը հետ կապված էր դա։ Այո, հարցերը այնքան բարձր էին, օրինակ ես մի թուրք, ճակերտավոր թուրք գրող, լրակրող եդի չի ծանոթացել, ինքը ասեց որ իրենք ղարսից էին, ինքը ասեց որ իրենց աբու Պապը շատ հառուստ էր եղել այնպես որ հազար հատ պետագ են ունեցել падկերացական ժամանակներ հազար պետակ ունենալը եւ աշխատել է աստորեն Բեդուտյանը ամար եւ մի օր սա ասել է որ ես որ գիշի չեմ ես աշխատեմ աշխատեմ Բեդուտյանը հարկեր վճարեմ ես կգնամ մուսուլման կդառնամ ու գազադվեմ ես ամենից կգնացել մուսուլմանացել է հիմի ասում են որ այս մեរ ընտանիքում մեរ ամբողջ ցեղում միան ես եմ որ ընդունում եմ որ հայ են գեղել իրականում մնացածը բոլորը չեն ընդունում որովհետև ինչպես ասեցի թուրք լինելը Թուրքիայում ավելի հاجելի է ավելի ձեռնդու է իհարկե հայ դինելը չէ ճիշտա կարակը եւ այդ պատճառով դա գար իհարկե սակայն դա այդքան մեծ զանգվածային մուսուլմանացման չեր բերում դա զանգվածային մուսեն մանացումը միայն ջնջման արդյունքը էր եւ գոտորացներով էր կատարվում եւ դա լինում էր ժամանակարժ ժամանակ ոչ համատարած, այլ ժամանակարժ ժամանակ դարբեր շրջաններում եւ դա համշինում էլ կատարվեց, որովհետեւ համշինում եղել էին ինչ որ ժամանակներ շատ մոլերանդ ինչ որ մարտի կամ ռեկավարդներ որոնք որոշել էին որ աս կյաւուրներին աս հայերեն բոլորը պետք է բոլորը պետք է մուսուլմանացեն ու այո կոտորածներով մուսուլմանացրի մեծ մասին։ Հիմա այսպեսի բան կա իհարկե, քանի որ ճնշման տակ են մուսուլմանացել, դա այնպես չէ որ իրենք շատ էին ինքն իրում մուսուլմանություն ու եւ շատերը գախտին կերպով ապրում էին նաեւ քրիստոնեությունը միայն հայերի մոտ չի միջալոց։ Այ այս նույն տարածներում մոդավորապես գային նաեւ հույներ, իհարկե այդ հույների հետ էլ կհավաքված նույն քաղաքականություններ կդարվում եւ կա մի յուղ այդ տարածքում քրոմ կոչված, կրոմ啊 կրոմնի կամել դա հունական յուղ է եղել եւ եղ այդ յուղացիկել ջնշման դակ մուսուլմանացել էին սակայն իրենք չեն ուզում մուսուլմանը լինեին Վայ, քանի որ կապը այնտեղ ավելի հարմար էր ունական եգիղեցի հետ, իրենք ունեին այդ կապը, հույն քահանաներ գալիս կնում էին, եւ իրենք շարունակում էին իրենց քրիստոնեա այդ հավatքը, եւ եթե պատկերացրեք ինչ էին արել, իրենք գախտնի եգիղեցին կառուցել գետնապոր եգիղեցի, եգիղեցու վերևում մսգիդ ներքևում եգիղեցի, եւ ղար մի մոլլա այդ մոլլան իրականում քահանա էր այսինքն օրվա մեջ 5 անգամ այդ մարդը նամազ էր անում եսին, այդ մարդիկ էլ գալիս են նամազներն անում վերևը ու դա, ես միտեղ gartatseləm դարվա մեջ մի, մի անգամ բայց ուրիշտեղ էլ gartatseləm որ մշտական այսինքն ամեն գիրագի նաև իճնում էին ներքև այդ նույն մոլլան շորերը փոխում էր եւ որպես քահանա հանդիսավոր էր սակայն եհեբոր արդեն առաջին աշխարհամարտ աշխարհամարտ եղավ եւ այն եւ ոսմանյան գայսուրտունը բարտվեց սրանք են մտածեցին որ այո հիմի ազատություն է գալու քանի որ ռուսներն եկել էին ռուսներ անգլիացիք եւ են դեցվել են չէ այս տարածաշրջանը այս մարտիկ բացահայտեցին իրենք նորը դա մտածեցին որ վերջ արդեն վերջացավ ջենշումները եւ մարդ ու արգեցին դեսպանատուները դա ու դեսպանդներն են որ ասացին որ մենք քրիստոնյայ ենք եւ քրիստոնյա մնացել են եկեք օգնեք մեզ ասակայն դժբախտաբար իհարկե ինչպես գիտեք նորից փոխվեց վիճակը ռուսները հետ քաշվեցին թուրքեր առաջ եկան ահա դուք քրիստոնյայ եք ուրեմն հա որըm իրենց հartzեր լուծեցին եւ երեւի հենց մոլայես պատմությունից հետո է մտรามաբանուն որ ահա թե ինչու են դավանափող հայերին ասել ես կեսներ այո հատկապես այս խնդրում այդպես կա գեսկեսային գոչում որովհետեւ այդ մարտի գես քրիստոնեային գես մահմեդականին ը գար ժամանակ որ այդ մուսուլմանացած համշինական գյուղերը այցելում էր նաեւ քահանա իհարկե mm -hmm. դժբախտաբար այդքան էլ լավ չէին հովանավորվում այդ մարտիկ սակայն գար քահանա որ ժամանակ առ ժամանակ այցելում էր այդ գյուղերը եւ պատկերացրեք որ մյուրոներ բաժանում մեծահասակներին հատկապես որ այդ մյուրոնով իրենք գոնե քսեն իրենց երեխե դիճակատին որ չեն մկարդվում, sagank goni neuronov mkgardven aitpesov եւ հետագա մի բան կա երբ որ մի պարապ գնոջ հարցնում են ոնցի՞, ահա ասում են ժամանակին ասում են լավ քանաներ կային ճիշտ քանաների մեզ միյուրոն իմ بيرում ասում են ես ասում եմ իմ 4 դը դրուցուս 2-ից կսել եմ այդ միրոնը 2-ից չեմ կսել արդեն քահանա <hans> չի եկել ասում է ու պատկերացրու ասում է այդ EN Եր, 2-ից ասում է անուշ հոտ է գալիս իսկ մյուսից մյուս 2-ից ասում է շան հոտ է գալիս մի քիչ կոպիթ ամեմատություն է արել։ Այո, դա է էս այդ ինը արդ այդվում։ Անկեղծ։ Սակայն հետակայում կամած կամած մարեց այդ ամին ինչիք, քանի որ չին հովվում եւ այլն։ Իհարկե, եկեղեցին ունի այնտեղ մեծ դժվարություններ ուներ, դա դա էլ պետք է ընթունենք եւ ինչպես քիչ առաջ ասացתי, ուննական եկեղեցին ավելի լավ դիրքեր ուներ, ավելի լավ է գարելիություններն դիդ այն նա, եւ նաեւ այն պատճառով որ հայերը համշինցիները ապրում էին լերներում այսինքն այնտեղ հասնելու համար քայլելով էշերով եւ այլն օրերով պետք է ճանավարորդներ ինչ-որ մեկը իսկ քույները ապրում էին ծովափում կամ լերների այն միուս կողմը բայբորդ գյումիշանն եւ այն այդ տարածներում ավելի հեշտ էր նրանց մարդ գնալ գալը իհարկե դա գլխավոր դժվարություններից մեկն է այդ պատճառով է գուցե մի քիչ էլ կանաներն էին զուլանում, չէին հովվում եւ այդպես ժամանակով մորացան այդ մարդիկ։ Բայց նոք մագեսեն երբ փորձում էին գտնել տարբեր պատմություններ համշենցիների մասին, հիմնականում այսպիսի դիճեր անցնում այդ պատմությունների մեջ, որտեղի այստեղի հայրը, եթե գնում են համշեն եւ փորձում գտնել ծակումով հայրի մեծ դժվարությունների են հանդիպում, որովհետեւ նախ շատերը չգիտեն, որ իրենք հայ են եւ երկրորդ, եթե գիտեն, անգամ հայերի այդ մասին հայտնելը վտանգավոր են համարում եւ մի պատմություն կա թասի, եթե չեմ սխալվում, շատ պատահաբար են հասկացել, որ հայ է եւ parzel են երկի միջոցով, երբ <h> ովա խմբի երկերից մեկն են լսել մեքինեի մեջ եւ ուղևորը սկսել է Բա, բարերը երկի արտաբերել եւ այսպեսով հասկացել են որ հայ է բայց on lookmangers and ես կարծում եմ որ այստեղ ինչու են հաճախ համշենցիները օտարացում դրել հայերի եւ իրենց միջև հոգեբանական կարծում խնդիրը դա նաեւ որ կարծում կրոնն է այստեղ խնդիր ունի, որովհետեւ իսլամադավան համշերենցիները, եթե անգամ ցակումով հայ են, միևնույն է իրենց հայ չեն համարում, որովհետեւ ես չեմ ուզում memberNameLinkանել, բայց ընդունված է ասել քրիստոնյա հայ։ Այսինքն եթե հայ, ուրեմն քրիստոնյա։ Այդ նյուս տարբերակը կարծեք թե ընդունված չէ դիտարկել։ Իտի կարողանանք հաղթահարել մի օր այս կրոնական տարբերակումը եւ ո՞րն է ճիշտ։ Դուք երկու բանի առդդարձակնախ առաջինին համշին կնալը ինչ որ հայեր որոնելը եւ այնն է վայլան։ Գուցե ոգուն դերից շատերը համամիջ չեն ինձ հետ, բայց ես կհանցնար արի մի օր այդ բանը։ Կան մասնագետներ, որ այդ գործով սփավում են։ <T> <mic> գիտական օրենս սպաղում են թողեք այդ մարդիկ սպաղվեն գիտական օրենն եւ իրենք քիչ թե շատ նաեւ քիչ թե շատ ճե բավականին ծանոթ են այդ մարդկանց հոկեբանոտյանը եւ վայլան եւ իրենք ավելի ճիշտ ճանապարհով կանեն այսինքն օրինակ քանի տարի առաջ ինչ-որ ինչ-էլ նաեւ մտածել էին մարդիկ այն ժամանակ որ դեռ ոչ մեկը չի գիտեր համշինցում ասին նոր նոր էին նսեն և ինձ առաջարկեցին ինչ որ ծրագիր պետք է գնանք մենք իրենց մոտ եւ ասենք որ իրենք թուրք չեն իրենք պատկանում են վայ հայ ժողովրդին որը սենց սենց բան ասցի բայց իրենք այդպե՞ս չեմ մտածում, չէ։ չե? Իրենք մտածում են, որ իրենք վեհ թուրք ժողովրդին են պատկանում եւ չեն ուզում ստորհայ ժողովրդին պատկանած դին են, իրենց մտածելակերպը դա է։ Եվ եթե ասեցի դու գնա իրենց ասեք, թե դու հայ եք, ձեր գողին մի բան կտան Ա, Ա, այն ժամը, եւ այդպես էլ կա։ Իմիջայլոց ես նաեւ զգուշացնեմ այդ նման նպատակներ ունեցողներին եւ եղել են դեպքեր հատկապես Արևմտյան Համշինում նման բաներ անելու վտանգավոր է, ուղղակի վտանգավոր է։ Ինչով բանը մայս։ Ագրեսիա։ Այո, իհարկե, որովհետև արաբդյան արաբմտյան համշինցիներ, որոնք հայերենը գործրած են եւ որոնք ավելի վաղ ժամանակաշրջանում իսլամանացված իրենք նաեւ թունդ մուսուլմաններ են։ Թոմտ մուսուլմաններեն турքից ավելի, այսինքն դեռ թուրքացած ավիդբետարի ասում են, չէ՞, ա իրենք այդպես են։ Մեծ մասը իհարկե բացառություններ կան, հատուկենտ բացառություններ կան։ Իս մի քանի օկի գիտեմ, այդ մի քանի օկին են ուրիշ չկա։ Բայց ուղագին, եթե գնանք շահվորթի մեջ հայտնունի ծեվ այնը խոսեք, իրենք ծես ավելի ված կվերաբերվեն, քան իսկական թուրքը, կամ կուրդը, ով է մի անդյունում Թուրքիայի։ Դրա համար ուղագի կյանքի համար վտանգավոր է, չէ՞, շատ զգուշ դինեն։ Դա չան են այդպիսի բաներ արևելա արևելյան համշինում ելի մի քիչ տանելի է այդ խնդիրները բայց այնտեղ է ոչ բոլորի մոտ անցնում է այդ խնդիրը sagayn արեմտյան համշինը հատկապես որ հայերեն խոսում ըհ ասենք դուք ելեք հայրեն խոսում, նրանք էլ են հայրեն խոսում, այդ մարտը մտածում եմ, ուրեմն մի բանկա էլի։ Հետո նրանք այդքան էլ թունդ մուսուլման չեն, եթե ասեմ ճիշտ է գարագը, մեծ մասը անհավատ է, կոմունիստ է եւ անհավան անհավատ են նրանք։ mm -hmm. Դրա համար իրենց մոտ այդքան մեծ ռոբլեմ չտա, այնտեղ դա ավելի տանելի է, սակայն ասում եմ, այնտեղ էլ ռոբլեմ է, կարող է լինի եւ այնտեղ էլ այս անգամ բանը կապետությունը գայ արկե։ Եթե դուք որբես օդար ինչ որ մի երկու հարց ու փորձ անեք։ Պետության վաները, агентները միանգամից կընկնեն ձեր փոչին, եւ դա ինքեւ մեզarelli ապրել եմ ես այդ բանը։ Դրա համար պետք է ավելի զգոն լինել, պետք է ավելի զգուշ լինել։ Եվ մի երկրորդ բանը կա, որ պետությունը կա այստեղ։ Պետությունը ու չի քնած, турկական պետությունն է։ Այսինքն ինչ որ դու կես կարողանեք, պետությունը դրա հազարապատիկը կարող է անել եւ եթե անզգուշ կայլանենք մենք, այսինքն շատ մեծ աղմուկ բարձացնենք, մենք ինչ որ, այո, կամած, կամած, ինչ որ եթե գառուցել են այնտեղ, պետությունը երկու օրում, մեր 20 տարվա գառուցածը երկու օրում կոչնչացնեի։ Այդ կարելիությունները ունի։ Դրա համար ավելի լավ է զգոն լինել, զգուշ լինել, մի գնացեք, մի խառնեք այնտեղ։ Իհարկե նպատակը բարի է մտերմուծել որ էլ լինի, բաց վերջը շատ ված կարող է լինի, այդ կարող է մենք այդ ամբողջ հայությունը կարող են հավիտյանս կորցնենք։ Շատ զգուշ պետք է լինենք։ Սա առաջինն է, երկրորդը հայի քրիստոնյա լինել չլինելը։ Դուք տեսեք, մենք այդպես ենք մտածում, այդ մարտիկ այդպես չեմ մտածում, թուրքն էլ այդպես չի մտածում, կուրդն էլ այդպես չի մտածում, եւ ինչպես մի եվրոբացի 18-ը ասել էր դեր 19-րդ տարում։ Այս տարածաշրջանում, այս արևելքում մարդիկ հիմնականում գրոնկով են իրենց իրենք իրենց قومնորոշում։ Այսինքն էթնիկ պատկանելիությունը գրոնկով է قومնորոշվում։ Դուք կարող եք հայ լինեք, ցանկին եթե մուսուլմանց եմ մուսուլմանացի եք, սկսած ցեզանից, այսինքն այդ մարդը, այդ ինքն այդպես մտածում, ինք սկսած ցեզանից բոլորը մտածում են որ վсё, արդեն նա հայ չի։ Վերջացավ նա հայ չի եւ բազմաթիվ դեպքեր են եղել որ ասենք ոչ միայն համշինում եւ արևմտահայաստանում նեգ ասել որ հա իմ նախնիներս ելեն եղել հայ ասում են բա դեթը նախնիներդ հայ են ուրեմն դու ես այսինքն ասում եմ ես մուսուլման եմ հետո ինչ ասում են ո՞նց է մուսուլման հայ գլնի այդ մարդուն ինչքան ուզում եք բացադրեք չի հասկանա չի հասկանա եւ չի ընդունի անկամ եթե այդ մարդը չխառնված էլ չլինի այսինքն էթնիկ արումով հայ լինի բայց մուսուլման է Ասում բերջ, ես ասում եմ verch, այլևս ես հայ չեմ։ Ինքնն էլ այդպես է դեսնում, պետությունն էլ այդպես է դեսնում, իշխաճաբատն էլ այդպես է դեսնում։ Մենք ինչ ուզում ենք, ասենք, իրենք այդպես են ընդունում, դա մեզնից չի գալիս, առաջին հերթին իրանցից է գալիս։ Եվ այդ համշինցին, հա, հիմա է՝ յուրս խնդիրը։ Ես ասեցի, որ արևելյան համշինցիները իմնականում անհավատ են, իմնականում, իհարկե, 100% ոչ մի բանի համա չեն գրախոսել։ Իմնականում անհավատ են եւ կոմունիստ են։ เอ่อ հիմա իրենց համար գրոնքը ոչ մի նշանակություն չունի եւ էթնիկական պատկանելությունն էլ ոչ մի նշանակություն չունի։ Այդ մարդու հետ խոսում ես, ասում ես, հա, մի նախնիներս այ այն եղել, բայց ի՞նչ տարբերություն։ Այսօր բոլորըս մարդ են գելի, որ մար պես մարդ ապրենք կնանք։ Ինչ համար հիմա ես էստեղի քաղաքացի եմ, <us> երբեքս բան այգական դպրոցն турկական դպրոց են գնում, էստո դպրոց են գնում, ես <th>շակառու եմ այս pedutyonից այլ, եւ այլն եւ ես էստեղ горծ ունեմ, հետո ու ինչ, հիմա ասեմ հայ եմ, հայ եմ, ինչ, ինչ, ինչը փոխ վել, ինչ փոխվելու, ինչ տարբերություն, բոլորս էլ մարդ ենք ասում են։ Ու նրանց մոդել այս դժվարությունն է գալի։ Ինչ իհարկեም ինչպես ասացի, իսկ արևմտյան համշինում շատ ավելի մեծ դժվարություններ կներգոնanak հատկապես կրոնական առումով եւ նաեւ էթնիկական։ Հենց գնացեք այնտեղ մի այդյն մասը մի երկու բար խոսեք դեպքեր կան։ Այդքանը ասեմ։ Ավելի չեմ ուզում առրամացնեմ, առրամացնեմ, դեպքեր կան եւ գլինեն։ Ահա բանը մագիզեն նկանաբար դրամաբանության մեջ է։ Բոլորը դժվարություններ ունեն, բայց նաև գիտեմ մի նախաձեռնության մասին, գիտությունը ազգային ակադեմիան էր կազմակերպել մարտահրավեր հանդազոտություն, որเปզի մի խումբ համշենցիների օրինակով ցույց տալ, որ համշենցիները իսկապես այդ ակումով հայ են եւ armenoidrassayin են պատկանում այնինչ փորձում էր անել թուրքիան նույնն նման հետազոտություն գազ մագերել եւ հակառակն ապացուցել փաստորեն եստեղել հայկական կողմը համարժեք պատասխան տվել է բանօկմագեզյան եւ հետաքրքիր է ես շատ եմ լսել համշենի բնաշխարի մասին եւ նկարներն էլ նայել եմ ցավոք հնարավորություն չունեմ եւ ձեր խորթին էլ հետեւելով դա արայժմ չեմ գնա համշեն, բայց հետաքրքիր դու է դուք ինքներդ իղել եք համշենում կամ եղել եք փաստերին։ Դերբեն բազմից։ Այն լուսանականները, որ ես տեսնում եմ, այդքան գեղեցիկ, վստահեմ որ իրական ծինա ավելի գեղեցիկ է։ Ծղտային։ Ծղտային է։ Ու օ, գիտրախտային է, որովհետև դա ծովի մոտ է, չէ՞, եւ խոնավությունը շատ է։ Ծովի մոտ է եւ օրնական Անտալիայի նման հառավում չէ դուռտալիանից այդտեղ դարածներ ավի չոր ու ցամակ են որովհետև շոկ են իսկ այստեղ այնքան շոկ չէ ու ղագի դրախտային ամենը կանաչություն ամառը մեր կանաչություն որովհետև խոնավություն կա իհարկե խոնավություն բայց դեռ նեվորիշ պրոբլեմներ կա մարդկաց մոտը ռեյմատիզմը շատ է այնտեղ սակայն բնությունը դրախտային է միայն բաբագան դժորեն դա ապրելա որովհետև հողը լերները ուղագի սկսում է ծովից ուղագի ծովից էскրում եւ պատկերացեք ոչ ավ մոտ 30 տարի առաջ նորմալ ճանապարհ չկար այնտեղ այսինքն այսօր որ ավտոբուսները գնում գալիս են ստամբոլ այդ ճանապարհով մինչեւ սամսուն իհարկե արդեն շատ ոդ արդ ճանապարհը շարունակ բագվում էր որովհետեւ ծովը քանդում էր ճանապարհը ու միշտ ծովը նշանավոր է չէ այդ առումով որովհետեւ հազիվ մի այդ ջայերից մի քիչ տարած կեն բոկել ճանապարհային սարքեն հետո այդակայում գարկին մեծ աշխատանք աշխատանք կատարեցին եւ տունելներ մունելներ սարկելով այդ ճանապարհը լայնացրին ու ամրացրին հիմի ապահով այդ ճանապարհը սակայն ասում եմ ուղակի ծովից բարձրանում են եւ շատ թե կ է այդ բաները այդ սարերը եւ ան կամ այնպես որ այդտեղ հողագործություն էլ չեք կարող անել օրինակ տրապզոնի տարածքը ռիզեի տարածքը հոփայի տարածքը եւ այլն կարծեք թե բանա 안տունտի եզրին է կանգնած եթե վերևից վերեվի, նայում եք եւ այդ մարտիկ այնտեղ 100 ամիակներ շարունակ գյուղատնտեսություն են արել ես այնտեղ գնացեմ որնակ ես մի ընկեր online-ի այնտեղ բանա բանա বন্দուկը շատ է այնտեղ գիտեք մի ճաշ աշխարհի ամեն մեծն է կարծեմ, եթե չեմ սխալվում, բնդուկի արդյունքի ամեն թուրքիան եւ այդ տարածքում է ամեն ինչ։ Դե բնդուկը ի՞նչ է։ Ա դե հա ինքը բնդուկի ծառերուներ ամենbest թեք է, որ ես ասում եմ, ոնց է գաշխատում այս դա։ Հատուկ տեխնոլոգիաներ են երևի բանը։ Իրանք նախ ասեմ, որ իրենք սովոր են արդեն դուք զառմնակ այծերի նման այնտեղ աշխատում mm -hmm. են երկրորդը եթե շատ թե կը ըղել իրենք կաբել են իր, իրենց ծառերից ու այդպես են աշխատել պատկերացրեք ո՞նց են այդ մարտիկ աշխատել իհարկե հողը քիչ է mm -hmm. որովհետեւ անտառներ են հիմնականում մանավանդ ասենք մինչեւ 100 տարի առաջ անտառներ են եղել եւ այդ անտառները կտրատելով mm -hmm. միք պոկեր հողագտոր ծածելով եւ այլն շատ ծանրակյանք են ունեցել yeah. համշին համշինայերը այդ տարած դocom եւ գարթում եք այդ ժամանակի դեքապված նյութերը մտածում եք դա այս մարտիկ ոնցն այսինքն այդ մարտիկ հա իմիջ այլոց ջանապարել չեն ունեցել ինչը ես գնացել եմ մեքենայով գյուղը չենք չկարողան մտնել որտեղ ճանապարհ չկա այնպես թեք է որ դները կարծես թե կ կլեոն կպծրեննը ըը падին կպծրեն պատի նման մի քիչ թեկված պատ պատկերացրեք այդպես ու ճանապարհը չեն կարողանում սարքեն ըը գյուղի մեջ քիչ մեքենա ու չի գնում մտնեք անգամ ժամանակին դե հիմա ճանապարհը բաներ սարկաց են ինչեւ գյուղ գնացող այդ գյուղերը ճանապարհ չունեցած միեն араհետներ եւ այդ ամբիսի араհետն է որտեղ եշ զյորին անգամ չի կարողացել քայլել մի ամարտը եւ ամենամեծ դժարտունը նաեւ դա է եղել մարդիկ ինչ տեղափոխել են իրենց մեջքի վրա այն տեղափոխել 100 ամիակներ շարունակ եւ ասենք ինչ որ եթե աբրանքեն տանում քաղաք վաճառել ու փող աշատելն ու դա է իրենց մեջքին դարձած օրերով քայլելով գնացել են ոչ թե քաղաք ասենք օրինակ տրապսոն ու հետն եկել Շնորհակալություն բաննոց Մագյոզյան։ Կարծոմա արթարությունը այս բաժին վերականգնվեց։ Մենք անդրադարձել էինք դերսիմի հայերին, այսօր անդրադառնանք նաև համշենի հայերին։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում Կիսալուսնի மன்றամուտներ՝ տղավարում աշխատեցին հաղորդման հեղինակ Միքին Արևելյան ուսումնասիրությունների կենտրոնի տնորենտ Իրանոգ Մագյոզյանը, ես Լիլիթ Արտունյանն եմ կհանդիպենք։